հարևցես, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանի հարցազրույցը Պուտին Ալիև Փաշինյան համաձայնագիրի գնքման վերաբերյալ։ Արեմադյան Հայաստանի դեսագետը Արցախի մեջ քաղաքական իրավիճակի վերաբերյալ։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հոդին և շուրջ գտնվող վարձկանները պետք է հերացվին, մագի փորձակետներ։ Արցախի ինքնորոշման իրավունքը պետք է պահպանվի, Բրեդ Շերման։ Լեռնային Ղարաբաղի մեջ թուրք խաղաղապահներու հնարավոր դեղագայումը կարող է դարաձաշրջանի մեջ նոր պատերազմի հանգեցնել, Bulgarian Military։ Կանադայի արտաքին գործոս նախարարը, մենք կշարունակենք աջակցել հայ ժողովրդին, որու հետ մեզ ամուր գաբերգը միավորեն։ Արեմադյան Հայաստանի հերուստատեսության եթերով Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը անդրադարձավ Պուտին Ալիև Փաշինյան երակոմ համացանեցված նոր փաստաթուղթի իրողության և անոր հետևանքներուն, նշելով փաստաթուղթին մեջ ընդգրկված այն կետերը, որոնք էական վնաս կհասցնեն հայությանը, ինչպես նաև խոսեցավ այս պարակային քարվաճարը բահելու կարևորության և Սյունիքի մեջ դրվող միջանցքի վտանգավորության մասին, որը կարող է միկրոբան թուրքիզմի իրականացման նախատրյալները ստեղծե։ Համացայն վարչապետ Փաշինյանի, նախագահ Ալիևի և նախագահ Պուտինի գոմե նոյեմբերի 11-ին ստորագրված հրատարակի առանց Ֆրանսիայի և Միացյալ Նահանգներու պաշտոնական մասնակցության։ Ռուսական բանակը կհաստատվի Արցախի մեջ, հայ կամավորական զինված ուժերը կպատրաստվին դուրս գալ, սակայն այս բայի թերությամբ սպասման մեջ են։ Ներկա բային տարածքի մեջ փախումներ չի գան, ինչը թույլ գուտախուսապ Ռուսաստանի խաղաղապահ ուժերու հետ արջագադում են։ Համացայն հոդված 6-ի Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանը պետք է նոյեմբերի 15-ին քարվաճարի շրջանը հանձնե Ադրբեջանին։ Հայաստանը ոչ իշխանություն ունի, ոչ իրավասություն։ Օրենքով այս շրջանը չի պատկանիր Հայաստանի Հանրապետությանը։ Այս արարքի քաղաքական հետևանքները աղետալի կլայն Հայաստանի Հանրապետության և անոր իշխանություններու համար։ Արեմադյան Հայաստանը իր սահմաններու անցերմխելիության շրջաններուն արդեն թեմ է այս հոդվածին, նույնը կվերաբերվի Լաչինի դարաձաշրջանին։ Ադրբեջանի Նախիջևանի հետ Մեղրիի գաբի հարցը ԳՄՆ Հայաստանի ներքին քաղաքականության և ազգային ինքնիշխանության խնդիր, և անհրաժեշտ է, որ այն քննարկվի և վավերացվի խորհրդարանի կողմէ։ Ադրբեջանի Նախիջևանի հետ Մեղրիի գաբի հարցը ԳՄՆ Հայաստանի ներքին քաղաքականության և ազգային ինքնիշխանության խնդիր, և անհրաժեշտ է, որ այն քննարկվի և վավերացվի խորհրդարանի կողմէ։ Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի ոչալ ուժ աղդամի և անոր շրջանը Ադրբեջանին դալու նոյեմբերի 20-ին, այս տարածաշրջանը իրեն չի պատկանիր։ Այս զինաթաթարի և անոր փոփոխությունները չեն համապատասխանիր Արցախի Հանրապետության ազգային սահմանադրությանը։ Այս որոշումները կասկածի դակ կտնեն Արցախի Հանրապետության փաստացի պետության քոյությունը և անոր իշխանությունները։ Հետևաբար Արեմադյան Հայաստանը անվավեր կճանչնա Հայաստանի Հանրապետության բոլոր որոշումները, որոնք ուղղված են Արցախի տարածքային իրավիճակի փոփոխմանը։ Արեմադյան Հայաստանը բռնակրված տարածքներ կհայտարարի բոլոր այն շրջանները, որոնք ներգաբահին բռնի գերբով կգտնվին թուրք-ադրբեջանական բանակի վերահսկողության դակ։ Արեմադյան Հայաստանը կթադաբարդե բոլոր ռազմական հանցակործությունները և էթնիկական զդումները, որոնք ուղղված են Արցախի հայ խաղաղբնակչությանը ոչնչացնելուն և Թուրքիայի ու Ադրբեջանի փոխհատուցում կպահանջի համաձայն միջազգային իրավունքի։ Առանց Արցախի հայ բնակչության համաձայնության ընդունված բոլոր որոշումները առոչինչ են, անոնք կասկածի կենթարկեն հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքի սկզբունքը։ Մագի մարդու իրավունքներու հարցերով փորձակետները հույս հայտնելեն Լեռնային Ղարաբաղի մեջ պատերազմի դադարեցման մասին հայտարարության ընդունումը կհանգեցնե տարածաշրջանին մեջ գայուն խաղաղության։ Այս մասին Արմեն Փրեսը դեղեկացավ Մագի մարդու իրավունքներու քերակույն հանձնագադարի Քրասենյակի պաշտոնական Գայքեչեն։ Փորձակետները մտահոգված են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդին և անոր շուրջ վարձկանների օգտագործման փաստով։ Մագի վարձկանների օգտագործման հարցերով աշխատանքային խումբը հայտարարել է, որ լայնորեն տարածված են հաղորդակրությունները այս մասին, որ Ադրբեջանի կառավարությունը Թուրքիա աջակցությամբ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդին մեջ օգտագործել է սուրյացի քրոհայիններու, այդ թվին ռազմաճակատին իրենց թիրքերը ամրապնդելու և պահպանելու համար։ Խումբը մտահոգություն հայտներ է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդին և անոր շուրջ, ինչպես նաև այլ շրջաններու մեջ քաղաքացիական բնակավայրերու վրա գանխամտածված և անխնա հարձակումներու մասին բազմաթիվ հաղորդակրություններու առնչությամբ, ինչը կհանգեցնե քաղաքացիական բնակչության զոհերու։ Փորձակետները վերահիշյալ մեղադրանքներու վերաբերյալ իրենց մտահոգությունները փոխանցել են անմիջապես Ադրբեջանի և Թուրքիայի կառավարություններուն և դեղեկացուցել են Սուրիայի Արաբական Հանրապետությանը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսական Բրեդ Շերմանը թիմերի Ամերիկա Միացյալ Նահանգներու պետկարտուղարությանը ԵԱՀԳ Մինսկի խումբի ամերիկացի համանախագահին աշխատելու գործընկերներու հետ հասնելու Արցախի հարցի արդար ու հավասարակշռված երկարաժամկետ կարգավորման։ Facebook սոցիալական ցանցի իրեջին կոնգրեսականը համոզմունք հայտներ է Արցախի ինքնորոշման իրավունքը պետք է պահպանվի։
Ռուսաստանի եւ Թուրքիո միջնորդությամբ Արցախի ու Հայաստանի թեմա Ադրբեջանի բռնություններով դադարեցման ուղված պայմանները անարդար են։ Թրամփի վարչակազմի փացակայությունը հանգեցուցեր է աղետալի հետևանքներու Հայաստանի ժողովրդի համար։ Ով գազմեր այս զինաթաթարի մասին համաձայնագիրը, ոչ ուրիշը քան Պուտինն ու Էրդողանը։ Այս արդյունքն է Ամերիկա Միացյալ Նահանգներու ղեկավարության փացակայության։ Մենք պետք չէ գանկնենք այս աղետալի գործարքի գողքին, որը բարդատրվեր է Հայաստանին։ Մենք պետք չէ այդ դիդարգենք որպես վերջնական կարգավորում, Արմեն Փրեսի հաղորդմամբ նշեր է Բրեդ Շերմանը։ Լեռնային Ղարաբաղի մեջ Թուրք խաղաղապահներու հնարավոր դեղակայումը կարող է տարածաշրջանային նոր պատերազմի հանգեցնել։ Գրած է bulgarianmilitary.com գայքը մեջ բերելով Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի այն հայտարարությունը, թե Թուրքիան Ռուսաստանի պես կարող է Լեռնային Ղարաբաղի մեջ խաղաղապահ գործընթացին մասնակցել։ Աղբյուրը նշած է, որ Թուրքիո առաջնորդի խոսքով այժմ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև արտգործնախարարներու մագարտակով այս առընչության փանակցություններ կընթանան եւ գնահատեսվի, որ շուտով ռուսական պատվիրակությունը անոնց շարունակության համար Թուրքիա կմեկնի։ Ռազմական վերլուծապանները եւ քաղաքակետները խաղաղապահ գործընթացին Թուրքիայի հնարավոր մասնակցությունը շատ ռիսկային գվորագեն Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանին ցանկալի գայունության ապահովման համատեքստին։ Անոնց կարծիքով այդ կարող է տարածաշրջանին մեջ գայունության ցածր մագարտակի եւ ապակարազմական գործողություններու հանգեցնել։ Կանադայի արտաքին գործերու նախարար Ֆրանսուա Ֆիլիպ Շամփանը հայտարարություն տարած էր Արցախի մեջ հրաթաթարի մասին։ Կանադան իքիդություն ընդունել է հրաթաթարի ռեժիմի հաստատումը Լեռնային Ղարաբաղի մեջ։ Մենք աշխատենք միջազգային գործընկերներու հետ ուսումնասիրելու այս համաձայնագիրի պայմաններն ու հետևանքները։ Մենք կշարունակենք աջակցել հայ ժողովրդին, որու հետ մեզ ամուր մարդկային գաբեր կմիավորեն, քրել է կանադացի նախարարը Twitter-ի իր միկրոբլոգին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Garin Ensemble, քերձի ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։